այնիշ տեղի ունենում Հայաստանում, վկայում է այն մասին, որ իշխանությունները միտումնավոր տանում են ոչ միայն Արցախի հարցը դեպի ադրբեջանական շահի դիրույթ, այլ առհասարակ ցանկացած հարց, որը փոխկապակցված է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, այդ հարցերը բոլորը կարծես թե փորձ է արվում լուծել յոկուտ Ադրբեջանի։ Դրա վառ վկայությունը այն է, որ այստեղ այժմ Երևանի սրտում, կենտրոնում Հայաստանի Հանրապետության գտնվում են ադրբեջանցի պատվիրակներ։ Տարածված է ինչ որ մոլորություն, թե ահա հայերնել են եղել Բաքվում, հայ պատվիրակները Եվրոներսի շրջանակներում, այո, եղել են, բայց այդ մարտիկ բարձրացնում են Լեռնային Ղարաբաղում հայ ազգի հանդեպ Ադրբեջանի պետական քաղաքականության ոչրագործությունները։ Ի տարբերություն այստեղ գտնվող ադրբեջանցիների, ովքեր եկել են այստեղ երևի խաղաղության ծրագրի շրջանակներում, այդ խաղաղությունը այսօր 2022 թվականի փետրվարի 21-ն է։ Պաշտոնապես կարող եմ ասել, որ խաղաղությունը Ադրբեջանի հետ չլինելու ոչինչ այլ, քան հայ ազգի եւ Հայաստանի Հանրապետության վերջնական կորցանը։ Հայ ազգը չի եւ Հայաստանի Հանրապետությունը չի կարող խաղաղություն կնքել նրա հետ, որը ոչնչացնում է նրա մշակութային ժառանգությունը, օկուպացնում է նրա հողերը եւ նպատակ ունի ոչնչացնել ամբողջ հայությանը։ Եթե ինչ-որ մեկը կասկածում է, կարող է վերհիշել, թե ինչ տեղի ունեցավ այն բոլոր մարդկանց հետ, ովքեր որևիցե խաղաղության ծրագրի շրջանակներում առնչվել են ադրբեջանցիների հետ։ Այս իրողությունների դեմ ընդվզումը ժամանակակցում է միայն պաստանը ակցնելով, թե առաջիկայում ինչ-որ հայլերի այդ գնալու, որովհետև շարունակվում է Նիկոլ Փաշինյանի խաղաղություն տարածաշրջանում խաղաղություն դերելու գաղափարախոսությունը, մենք տեսնում ենք նաև ադրբեջանցի պատգամավորների ներկայությունը Հայաստանում։ Այս ամենի դեմ ինչպես եք պատրաստ պայքարել։ Ես ակցիաների մյուս գալիք ակցիաների վերաբերյալ հստակ տեղեկատվություն չունեմ, որևիցե ակցիա, որը կլինի, ես պատրաստական եմ մասնակցել եւ պաշտպանել ու պահպանել բոլոր այն քաղաքացիների իրավունքները, ովքեր իրենց արդար եւ ազգային ձայն են բարձրացնում ընդդեմ Հայաստանի վիլայեթացմանը, որովհետև այն ինչ տեղի ունենում հիմա Հայաստանում եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դա ոչ այլ ինչ է, քան Հայաստանի Հանրապետության վիլայեթացում, որով է այլ տերմին, թե խաղաղության են գնում են խաղաղության դարաշրջան բացելու, չի կարող լինել, որովհետև հստակ տեսնում են, որ ճշնամի շարունակում է իր ագրեսիվ արձակողական գործողությունները, ոչնչացվում են Լեռնային Ղարաբաղից օկուպացված տարածքներում գտնվող հայկական մշակութային ժառանգության գլուխ գործողները եւ այսպես շարունակ։ Ճշտամին չի պատրաստվում խաղաղության։ Ճշտամին պատրաստվում է գենոցիդը ավարտին հասցնելու։ Եթե Հայաստանում պատրաստվում են խաղաղության, ապա Հայաստանում պատրաստվում են նպաստել այդ գենոցիդի վերջնական արարին։ Ադրբեջանի դատախազությունը հետախուզում էր հայտարել ոչ միայն Արցախի նախագահի, այլ այսօր հայտնեց նաև երկու նախկին նախագահների մասին։ Իրավական առումով արդյոք որևէ կերպ Հայաստանը չպետք է արձագանքեր այս հայտարարություններին, այսքան քրեական գործերին։ Արայք Հարությունյանի դեպքում շարունակեմ գործելու խոսքը, Հայաստանի դատախազությունը քայլեր ձեռնարկեց, որպեսզի Ինտերպոլով հետախուզումը դադարեցի։ Կարող եք նայել, թե ովքեր են Ադրբեջանի կողմից քրեական հետապնդման, ովքեր են հետապնդվում քրեական իրավունքի տեսանկյունից, քրեական դատավարության տեսանկյունից Ադրբեջանի կողմից, եւ տեսնել, թե ովքեր են նույն հետապնդմանը ենթարկում Հայաստանի կողմից, եւ կտեսնեք, թե ովքեր են հանդիսանում խոչընդոտ Հայաստանի վիլայեթացմանը։ Որևէ այլ պատասխան չեմ կարող տալ, քանի որ սրանից ավելի հստակ չի լինում։